komm, los, da kann er das dann nehmen. Ich werde dann mit uns rausgezahlt. Daniel in der Nacht, er ist zum Arsch. Hier ist Cem Hansen, er liegt an, so. Պահանջելա, որպեսի ինձ կապորինություններով կամ չգիտեմ տարբեր մեթոդներով կանխեն մեր գործունեությունը Հայաստանում, որպեսի իրանք անարգել կարողանան իրանց ադրբեջանասիրական, տրանսես դիտամարմնավաճառասիրական այդ գործունեությունը անարգել իրականացնեն. Սա ես դիտակում եմ որպես կրկեսի մի մաս, երբ որ ինձ կան ձերբակալեցին տեսան նկարահանում էին, անունը սարսեցին, ասի անուն չունեմ. Այդքան անուրջ էր իմ վերաբերմունքը, այդ ամեն ինչին ինչով է դերում։ Իսկ ներսում հարցակնել է, ձեզ ինչ է ինչ։ Ոչ, ներսում անձնական խուզարկություն են իրականացրել, իմ մոտ տեղած իրեն են արձանագրել ցուցակով, այդքան է, քանի որ չեն հայտնաբերել ոչ մի ինչ-որ արգելված բան, բնականաբար որևիցե բացատրություն տալու և արձանագրություն կազմելու չի եղել որից հետ ենց նպատակ։ Իսկ ձեր հեռախոսը, պարոն Մալյան, այստեղ ձեր հեռախոսը վերցրել են, պարոն Սամսոնյանն ասաց, որ անձնական հաղորդագրություններն են ուզել։ Իմ հեռախոսը այդ ժամանակ, երբ որ հենց միանգամից հետևից իրանք հարցակվեցին, հետևից չգիտեմ չեմ ուզում։ Այս այդ ժամանակ հենց հեռախոսը էի խոսում, հեռախոսս հարցակման ժամանակ ընկավ գետին, հիմա մի քիչ լավ չի աշխատում, չէ, հեռախոսը վերցրել են ինչպես նաև բոլոր իրերը, հա, փորձել ենք միացնել, ինչ-որ է տեխնիկական թերություն։ Փաստորեն գույքային վնասել են, հա, ձեզ փորձել։ Չեմ կարծում գույքային վնաս, եթե նույնիսկ այդ գույքային վնասը կա, ես խնդիր չեմ տեսնում, պատրաստ եմ ամեն օր այսպես ձերբակալվել, պարկել ասֆալտին, ես կարող են իրանք այդ հարցը ցույց տալ, ես գնամ ու ամեն օր պարկեմ։ Այո, մուտքի կազմակերպության մուտքի դիմաց ես